Անցանք հաջորդ փաթեթին, տեսնենք հաջորդ փաթեթը մեզ եկել է Կոտայքի մարզից՝ յուղ գետարգել։ Գնացինք, տեսնենք թե ինչ է։ Ուրեմն ժողովուրդ ջան, աչքիս էս պատվերը, ես եմ արել Գյումրից, ես ինձ համար տոնական ինչ-որ բան էի պատվիրել, որովհետև ես հաճախ եմ դե գնում առիթների, օրինակ գնում եմ հաց առնելու, հետո գնում եմ վերմիշել առնելու, այդ առիթներին պետք է հատկապես սիրուն տեսք ունենաս, ես վերջերս որոշել եմ գնամ մոլ, ու մոլի համար հատկապես պետք է լավ լուք ունենալ, սիրուն բան եմ պատվիրել, տեսնենք հլը ոնց է եկել, գույնը իմ սիրած գույնն է, գեղտոտ վարդագույնն է, տեսնենք հլը. Ես վախենում եմ շոփերից պատվիրել կոստյումներ, որովհետև բավականին վախ է ռազմերը գտնելը։ Ոյ, այս տոպնա, տեսեք ինձ սիրունը։ Այս տոպնա, իրատակի ոչ մեծ է։ Չէ, մեծ չի։ Ես ակահակնեմ, մեծ չի։ Աչքիս մեծ է։ Ձերն առնում են ժողով։ Կապունքիս մեծ է։ Rolex-ի մատուցումը։ Պեսեք, սա, դե պետք է հարցուկել էլի բնական աշխող։ Շոր, գույնը հլը։ Մնում է ռազմեր չորքի լինի։ Հիմա կոզը։ Միրոպե։ Մամա չորքի ռազմերը։ Այսի չոտքի ռազմերն այկ է ժողովուրդ չինական շոպերից բան պատվիրել է, դի լոտոյի պես է, որ դու պատվիրում ես կոկոստյում։ Կոշկի ես տեղում, ուսերը տեղն է։ Եմ ինքի ճողոր սայս է իրար, բան է, ձևը, ես կոստյում։ Ադգիտը, ադգիտը։ Չիչ ինձ թվման, բայց հել ես է նայն։ Նո, դիքը բացած են հագնում, արևս, ես ինձ ոչ կարծես դա շատ չեն հագնում։ Բացած չես կարա հագնել, որ ոչ կոնկներ ես։ Կլորվում կախ։ Չա, մի խոսքով ժողովուրդ ցենց էլ հավես ունենամ, կգրամ յոմանակ կփորձեմ, կբերեմ։ Հարթուկ ես նոր բաց։ Պետք է հարթուկ էլ, այդ պահը ես բավական չեմ սիրում այդ հարթուկը։ Ես կհարթուկ եմ։ Լայ, մերսի շատ շոփ, հապաման տակը կնշեմ։